Օրհնական սրբազան հայր։ Ու պայմանավորված վեհափառ հայրապետը այս տարի չի մասնակցում։ Վեհափառ հայրապետը այս պահին Բեռնում է, ուր եկեղեցիների համաշխարհային խորհրդի նախաձեռնությամբ միջազգային կոնֆերանս է հրավիրված Արցախի պատմական կրոնական հուշարձանների պահպանության նյութի շուրջ։ Այս տարի եւս հոգեւոր դասը իշխանության հետ չմասնակցեց Մենք միայն այս տարի չէ։ Այս տարի եւս, նախորդ տարի եւս հրավեր չէիք ստացել, չէ, թե չէիք ցանկացել մասնակցել։ Չէ, մենք հրավեր չենք էլ սպասում։ Բայց չէիք ստացել։ Ոչ։ Ավելին, հիշում եք նախորդ տարի կաթողիկոսի մուտքը մենք խոչընդոտել։ Դե անցյալ տարի էր դա, չգիտեք։ Ես հիմա ասեմ։ Իսկ այդ իրադարձություններից հետո եկեղեցու եւ իշխանության միջև հարաբերությունները ինչ փուլում են գտնվում, հաշվի առնելով, որ նաեւ մասնակցեց Նիկոլ Փաշինյանը Միռոնօրհնեքի արարողությանը։ Նույն փուլում։ Այսինքն նույն փուլում եմ, նույն փուլում եմ գտնվում։ Հարաբերություններն այնքանով են, ինչ որ աշխատանքային հարաբերություններ կարող են եղել։ Բայց վեհափառը չի մասնակցում պետական արարողակարգերին։ Հրավեր չի ստանում, թե ինքը չի ցանկանում մասնակցել։ Եթե չի մասնակցում, ուրեմն պատճառները կան։ Ինչ պատճառներ կան։ Եկեղեցին շարունակում է պահանջել Փաշինյանի հրաժարականը։ Սիրելիս, եկեղեցին իր կարծիքը երբևէ չի փոխել։ Ուրեմն ինչի եք ամեն անգամ նույն հարցը տալիս։ Սրբազան հայր, նոր հարցեր մտածեք։ Նոր հարցեր մտածեք։ Սրբազան հայր, համընդհանուր է ուրացման ֆոնին, հատկապես Արցախը ուրանալու ֆոնին, հայկական Արցախի էջը վերաբացելու տեսլականը ո՞րն է Մայր Աթոռի։ Ես չեմ կարող ասել Մայր Աթոռի տեսլականը։ Ձեր տեսլականը։ Ես չեմ կարող դրա մասին ասել։ Ամեն դեպքում տեսնում եք հեռանկար, որ հայկական Արցախի էջը կվերաբացվի։ Ամեն պարագային երբևէ չենք հուսալքվում, ամեն պարագային երբևէ չենք մոռանում ու չենք մոռանա, իսկ թե ինչ կլինի, որևէ մեկը այսօր չի կարող զարգացումների մասին խոսել։ Սրբազան հայր, նաև այսօր իշխանությունները ձեզ բավարար ջանքեր թափում են Արցախի մշակութային կոթողների, եկեղեցիների ժառանգությունը գոնե փրկելու համար։ Կարծում եմ ես ձեզնից պիտի իմանամ։ Իսկ եկեղեցին կարող է այսօր ունի այդ ուժը լինելու մերանը, համախմբելու մեր ազգին, որովհետև տեսնում եք ինչ պառակտվածություն կա ազգի մեջ։ Եկեղեցին միշտ է համախմբմանն է եղել եւ դրա համար եկեղեցին երբևէ քաղաքականությամբ չի զբաղվել, որովհետեւ դա կուսակցական գործ է։ Եկեղեցին մշտապես եղել է վերկուսակցական եւ մնում է ամբողջ մեր ազգի համար, մեր բոլոր զավակների համար, անկախ իրենց կուսակցական գաղափարական պատկանելիությունից, եւ եկեղեցին մշտապես ջանք է դնում, որպեսզի մեր ազգը միավորված ու միահամուռ լինի։ Որքան էլ պնդեք, որ հոգևոր դասին, հոգևոր էլիտային ուզում են ծնկի բերել այս իշխանությունները։ Գիտեք ինչ, պատմության ընթացքին այնքան փորձեր են եղել, սկսած Բյուզանդական կայսրության, պարսկական, Ակկոյունլու, Կարակոյունլու, թե մոնղոլ թաթար, բոլորն էլ արաբներ, բոլորն էլ ինչ որ ցանկություններ ունեցել են, բայց տեսնում եք, եկեղեցին երբեք ծունկի չի իջել։ Այս իշխանությունների մոնղոլ թաթարների հետ Երբեք, երբեք եկեղեցին ծունկի չի իջնի մարդու առջև։ Հիշեք, Վազգեն Կաթողիկոսը մի շատ լավ խոսք ուներ. եթե դու չես ուզում ծունկի իջնել Աստուծո առաջ, ստիպված կլինես մարդու առաջ ծունկի իջնել։ Միայն այդ դեպքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ձեր տոնը շնորհավոր։ 168 թեմի հարգելի